Սովորաբար իշխանության իստաբլիշմենտի ամենակարևոր ֆիգուրները պաշտպանության ու արտաքին գործերի նախարարներն են։ Նրանց ոլորտը երկրի ղեկավարի ուղղակի պատասխանատվության տակ է ու հենց այդ պատճառով վարչապետի նշանակումից հետո չգրված օրենքով նախագահը առաջինը նշանակում է պաշտպանության ու արտաքին գործերի նախարարներին։ Սակայն այս անգամ այդպես չեղավ։ Այս երկու պաշտոնները ինտրիգային էին մինչև օրենսդրական դեդլայնի ամենավերջին օրը։ Եվ այսպես պաշտպանության նախարարը նշանակվեց նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը, որին փոխարինեց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գևորգյանը։ Նրան փոխարինեց գլխավոր շտաբի պետ Յուրի Խաչատուրովը։ Գլխավոր շտաբի պետի պաշտոնում նշանակվեց Մովսես Հակոբյանը։ Կադրային թվացող այս փոփոխությունները համակարգային են։ Սահմանադրական բարեփոխումներից հետո սկսված գլոբալ փոփոխությունների շղթայի օղակը։ Սահմանադրության մեջ է ֆիքսված հստակ մեր երկրի թիվ 1 զինվորականը կամ ավագ զինվորականը պետք է լինի գլխավոր շտաբի պետը։ Որն է այս փոփոխության համակարգային բնույթը։ Բանն այն է, որ հստակ սահմանագիծ է գծվում զինված ուժերի եւ ռազմական քաղաքականության միջև։ Այսինքն, այս փոփոխությամբ զինվորականը կզբաղվի իր գործով քաղաքական պաշտոնյան իր։ Это классическая, в общем, западная форма. Սա դասական արևմտյան բանաձև է, երբ պաշտպանության նախարարը քաղաքացիական անձ է, իսկ գլխավոր շտաբի պետը զինվորական։ Սովորաբար դա այդպես է արվում, որպեսզի իշխանությունը մի կողմից քաղաքական վերահսկողությունը չկորցնի անվտանգության մասով, մյուս կողմից որպեսզի բանակով զբաղվեն պրոֆեսիոնալ զինվորականները։ Իսկ ինչու գլխավոր շտաբի պետ նշանակվեց հենց Մովսես Հակոբյանը։ Քաղաքագետ Սերգեյ Մինասյանի պնդմամբ Մովսես Հակոբյանի նշանակումը նախ տրամաբանական էր, ապա նաև հստակ ուղերձ ուներ։ Դա մեսիջը ավելի, ասենք, կոշտ եւ ավելի, ասենք, վճռական ռազմական քաղաքականություն իրագործելու։ Բացի այդ, գլխավոր շտաբի նոր պետը հայտնի է Ղարաբաղի հարցում ռադիկալ մոտեցումներով ու վճռական որոշումներով։ Դեռևս 2014-ի օգոստոսին հարցազրույցներից մեկում Մովսես Հակոբյանը Ադրբեջանին զսպելու ճանապարհ էր մատնանշում նոր տարածք վերցնելը։ Քառօրյա պատերազմից հետո Մովսես Հակոբյանը վերահաստատեց իր նախկին հայտարարությունը։ Մինչև քառօրյա պատերազմը մեր ռազմական ղեկավարությունը հայտարարում էր, որ եթե Ադրբեջանը ռազմական գործողություններ սկսի, պատերազմ սանձազերծի, մեր պատասխանը շատ ավելի ցավոտ է լինելու։ Պաշտպանության բանակը ինչ հայտարարել է, ունակ է դա իրականացնելու։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ Ադրբեջանը կարծում եմ եւս մեկ անգամ հնարավորություն կստեղծի հայկական զինված ուժերի իր հայտարարությունները իրականացնելու համար։ Նախագահի հետ հանդիպմանը Մովսես Հակոբյանը հայտարարեց, որ իր հիմնական գործը լինելու է պաշտպանության ամրապնդումը։ Ամենիշքան է, որպեսզի իմ նախորդների կատարածը պահպանել եւ մեր ներդրումը բերել մեր զինված ուժերի զորացմանը եւ ներկայության պաշտպանականության համարապետում։ Պաշտպանության նախարարությունում նախագահը նախանշեց պաշտպանության նոր նախարարի աշխատանքի հիմնական ուղղությունները։ Չնայած Վիգեն Սարգսյանի համար պաշտպանության նախարարի պաշտոնը նոր էր, բայց ոլորտը նոր չէր։ Զինված ուժերը նախագահի ղեկավարման հիմնական վեկտորներից մեկն է, իսկ Վիգեն Սարգսյանը մինչև այս տարիներ շարունակ նախագահի աշխատակազմի ղեկավարն էր։ Պաշտպանության նախարարը պետք է շատ քիչ զբաղվի զորքերի առօրյա գործունեությամբ։ Համոզված եմ, որ Վիգեն Սարգսյանը գիտակցում է պատասխանատվության աստիճանը։ Նախագահն այս հանդիպման ընդգծեց զինծառայողների սոցիալական խնդիրների լուծումը, այսինքն պետությունը պետք է պարտավորություն ունենա այն մարդկանց հանդեպ, ովքեր երբևէ ծառայել են զինված ուժերում։ Պաշտպանության նորանշանակ նախարարը վստահեցրեց, նախարարությունը պատրաստ է լուծել առաջադրված խնդիրները։ Հանրապետության նախագահը շատ հստակ ուրվագծել է, նշել է այն ուղղությունը, որով պետք է զարգանա հայոց բանակը, եւ կարծում եմ, որ լրացուցիչ քննարկումների եւ աշխատանքի արդյունքում մենք կվերջնականացնենք դրա իրականացման ձևը։ Ի վերջո, ինչ է նշանակում պաշտպանության նախարարի պաշտոնում Վիգեն Սարգսյանի նշանակումը։ Սերգեյ Մինասյանի կարծիքով նախագահի աշխատակազմի ղեկավարին նախարար նշանակելը ցույց է տալիս ոլորտի նկատմամբ իշխանության ցուցաբերած հատուկ կարևորությունը։ Ըստ նրա կմշակվի ռազմական նոր դոկտրին, պաշտպանական ոլորտում նոր թափ կստանա միջազգային գործընկերների հետ շփումը, կակտիվանա դիվանագիտական քաղաքական բաղադրիչը։ Մենք այս, ասենք, ոլորտում կունենանք առաջերտի պետական համակարգից ավելի մեծ աջակցություն։ Նշանակումից 1.5 օր անց պաշտպանության նախարարը ազգային ժողովում բացեց բանակի առաջիկա զարգացման ռազմավարական քաղաքականության խաղաթղթերը, ըստ որի անկախության 25-րդ տարում Հայաստանը բանակաշինությունից թևակողելու է զարգացման նոր փուլ։ Բանակը, ինչպես հաճախ ընդունված է ասել, շատ ծանր բեռ լինելուց մեր տնտեսության եւ պետության համար
դառնա այդ տնտեսության եւ պետության առաջատարը եւ շոքեքարշը, եւ դա նշանակում է, որ ոչ միայն նրանք, ովքեր ծառայում են զինված ուժերում, այլ ողջ ազգաբնակչությունը պետք է բանակի հետ կապված բազմաթիվ ծրագրեր ունենա, լինի դա գիտական, հետազոտական, տնտեսական, արդյունաբերական եւ այլն, եւ բանակը կարող է այդ առումով դառնալ իրականում ոչ թե խնդիր, այլ լուծում։ Պաշտպանության նախարարի պնդմամբ երկրորդ առանցքային ուղղությունը բանակի դերի բարձրացումն է, այլևս բանակը չպետք է լինի հասարակության արտացոլանքը։ Բանակը պետք է հասարակության հայլին պարզապես լինելուց դառնա հասարակության դպրոցն ու դարբնոցը, այսինքն բանակից զորացրվող զինվորը պետք է լինի շատ ավելի հայրենասեր, կրթված, ուժեղ։ Եվ այսպես, անկախության 25-րդ տարում Հայաստանը ամբողջ ճակատով անցնում է տնտեսական, քաղաքական ու ռազմական փոփոխությունների նոր փուլի։ Չնայած բանակի ռազմական ու քաղաքական լծակների տարանջատմանը, պարզ է, որ ղեկավարումն ուղիղ գծով կշարունակի իրականացնել գերագույն գլխավոր հրամանատարը։ Հենց նա է պատասխանատու ռազմական բալանսի, նոր զինատեսակներով համալրման, բանակցությունների ու երկրի անվտանգության համար։ Զորապ Հարոյան, ժամը լրատվական։